Իշխան գուպիկոյի շրջապատում ոչ մեկը հարգանք էլ չի տածում այդ խեղճ ու կրակ թյուրիմացության հանդեպ, որ ասի տղա ջան, գնա հավերին կուտ, դուր քաղաքականությունը քո տեղը չի, ախր հեչ քո տեղը չի է, այ քեզ փորձանք, խոսել չգիտի, հարցազրույց է տալիս, բա որ հանկարծ մի հրաշքով սովորեց, կրակը կընկնենք, գրառումն իր Facebook-ի էջում կատարել է Զոյա Թադևոսյանը։ Թադևոսյանը նաև գրում է. Օկուպացիոն իշխանությունները ասելով թալանի ասպետները ամենայն հավանականությամբ նկատի ունեն իրենց կողմից ժողովրդի ունեցվածքի 30-ամյա կողոպուտն ու հափշտակությունը բռնագրավելու մասին հակակոռուպցիոն քաղաքականության իրագործումը։ Նորմալ է, շարունակել է պետք այդ օկուպացիան և գերության վերցնել գրբականների ողջ ունեցվածքը, թողնել նրանց մանկության երազանքի տրեխների հետ դեմ հանդիման։ Ախմախները երկրագնդի առանցքն են, գրել է Թադևոսյանը։ Սիրելի հետևորդներ, բաժանորդագրվեք մեր ալիքին և տարածեք տեսանյութերը։ Ձեր աջակցությունը շատ կարևոր է մեզ համար։ Միասին մենք հասանելի ենք դարձնում ժողովրդի ձայնը հանրությանը։